Սիվիլ նետին տված հարցազ ռույցում ՀՀ նախագա արմեն Սարգսյանը պատասխանել է 17 կուսակցությունների առաջադրած թեկնածուի Վազգեն Մանուկյանի մասին հարցին։ Ես չեմ այն մարդը, ով պետք է գնահատական տա Վազգեն Մանուկյանի անցած ճանապարին։ Ես Չարենցի դպրոցում մշակերտ էի, երբ Վազգեն Մանուկյանը Ամիրյան փողոցով ցույց կազմակերպված գնում էր դեպի հրապարակ 1965-ին։ Հետագայում Վազգեն Մանուկյանի եւ նրա ընկերների հետ շփվել եմ, երբ համալսարանում էի աշխատում եւ սովորում։ Վազգեն Մանուկյանը եղել է Ղարաբաղյան շարժման ղեկավարներից մեկը։ Ես նրան շատ լավ հիշում եմ, երբ նա հարթակի վրա էր, իսկ ես հրապարակում։ Վազգեն Մանուկյանը մեր անկախ երկրի առաջին վարչապետն է եղել, պաշտպանության նախարարը։ Նրա անցած ճանապարհը խոսում է իր մասին։ Նրա հետ ավելի մոտիկից շփվել եմ 2.5 տարի առաջ ապրիլյան իրադարձությունների ժամանակ, երբ նա հանրային խորհրդի նախագահներ եւ իմ հանդիպումները ցույց էին տալիս, որ գործ ունեի մի մարդու հետ, որը շատ սրտացավ է, եռանդուն, ունի իր հստակ պատկերացումներն ու շատ մեծ որակ լսելու ունակություն։ Սրանից ավելի ոչինչ չեմ կարող ասել, ես չեմ, որ պետք է գնահատեմ, ասել է նախագահը։ Քաղաքագետ ազգային ժողովրդավարական բևեռի մասնակից Գևորգ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. «Հիմա ազգը կործանվելու աստիճան հուսահատության մեջ է եւ դա անհերքելի է»։ Հուսահատության գագաթնակետը դավաճանական ճանապարհներով ստեղծված պարտվածի կարգավիճակն է, որը խորթ է մեր ազգային հոգեկերտվածքին։ Պարտվածի խորթ կարգավիճակում լինելն է, որ հոգեխանգարում է մեր ազգին։ Մի կողմից հայրենիքի մի մասի եւ մարդկային կորուստը, մյուս կողմից պարտվածի կարգավիճակը, որի վրա հորթի հրճվանքով նայում է թուրքը։ Այս ամենին գումարվում է մշուշոտ չարագույժ գալիքը։ Այս ամենը կործանման է տանում արտաքին աշխարհ ուղված աղերսագին հայացքները, գետնի վրա ոչ մի հուսադրող արձագանք չեն ստանում։ Կործանման անդունդին ենք նայում։ Մեր չարչարված մարմնին մի աննշան քամի դիպչի, անդունդն է նայելու մեզ, բայց կա փրկության դարման։ Այդ դարմանը մեր ներսում պետք է գտնենք, դա է բուժելու, ամոքելու մեզ։ Դրսի դարմանը սովորական ցավազրկող է, ժամանակավոր։ Չկործանվելու համար պետք է հոգեփոխվել, վերաիմաստավորել մեր գոյությունը, չհանդուրժել աշխարհակաղակական առևտրում գրոշի դերը, վերջապես ապրել որպես ազգ, հետևելով ազգային գաղափարախոսների, Նժդեհի, Ռաֆու, Պատկանյանի, Նաթալիի, Հայկ Ասատրյանի, Շանթի եւ մնացած այլ երևելիների ավանդած գաղափարներին։ Սա ճարչ չէ, մեր ազգային գոյությունը պայմանավորող պարտադիր պայմանների նախանշում է։ Եթե այս ամենը խորապես ընկալելուց հեռու ենք, նշանակում է հեռու են նաև մեր փրկությունն ու վերածնունդը։ Ահա թե ինչին է սպառնում Արցախի ճանաչումը։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցությունը զբաղվել է Արցախի անկախության ճանաչման բանաձևի մշակման հարցով։ Դա գաղտնի գործընթաց է եղել, սակայն այս պահին նպատակահարմար չէ այն իրականացնել։ Դրա մեջ կա նաև այդ հարցը, որը անընդհատ ասվում է. Արցախը ինչու չէ ճանաչում, ինչ սահմաններում, ինչ ձևով։ Այսինքն, եթե քաղաքական միավորը պատասխանատու միավոր է, ինքը պատասխանատվություն է կրում երկրի ճակատագրի այս պահին եղած իրավիճակի հետ կապված։ Մենք չենք կարող քայլեր անել, որոնք կվտանգեն որևէ մեկի կյանքը կամ որևէ ծրոցես, հայտարարել է ԼՀԿ խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, ավելացնելով, որ կոնսուլտացիաներ են եղել համապատասխան մարմինների հետ, ում կյանքը ու ինչ պրոցես կարող է վտանգել Արցախի ճանաչումը։ Հիմա որքան հայտնի է, կամ մեկ պրոցես Արցախի օկուպացիան ու հայաթափումը, Հայաստանի իշխանապողության վերածումը, եթե իհարկե այս օրերի ներքաղաքական խեղ կատակությունն էլ համարենք պրոցես։ Վստահ եմ, ստացվում է Արցախի ճանաչումը խանգարելու է օկուպացիոն և հայաթափությանը և ներքաղաքական խեղ կատակությանը։ Այն, որ մեկը մյուսի օրգանական շարունակությունն են, կասկած չկա։ Ում է այդ դեպքում խանգարելու Արցախի ճանաչումը։ Պուտինին ու թուրքերին, որոնք երակողմ համաձայնության շահառուներն են և ներքին կրկեսի մասնակիցներին։ Արցախի ճանաչման և կարգավիճակի որոշման անհրաժեշտության վերաբերյալ Ֆրանսիայի, Բելգիայի, Նիդերլանդների խորհրդարաններում ընդունված բանաձևերը սուր քննադատության ենթարկեցին Մոսկվայում ու Թուրքիայի կողմից։ Դրանց արժեքը ամեն կերպ նսեմացվեց հայկական քաղաքական դասի ու մեդիայի գերակշիռ մասի կողմից, դատելով ներքին փոխադարձ հրետորաբանությունից ու մերկացումներից, ինչպես նաև Մոսկվային օրը մի քանի անգամ հղվող երախտագիտությունից ու երակողմ համաձայնությունը ավելի լավ կատարելու խոստումներից, բոլորը նույն պլանի մեջ են, պարզապես մասնաբաժինների կռիվ է գնում։ Քոչարյանից ու Սարգսյանից հետո նախագահը այցելել է խորհրդարան։ Հայաստանում ստեղծվում է որոշակիորեն պատային իրավիճակ։ Իշխանության փոփոխության առավել արմատական հարցադրումով
քաղաքացիական անհնազանդության ակցիաներ սկսած անդիմադիր Բևեռը ունի հասարակական բավարար աջակցություն այդ ճանապարհով արագ հաջողության համար։ Միևնույն ժամանակ ունի բավարար ռեսուրս լարվածությունը պահելու համար։ Քաղաքական ղեկավարությունը ունի հանրային, այսպես ասած, պասիվ վստահություն, որը այս փուլում ավելի շուտ ծնուցվում է արմատական անդիմության հանդեպ անվստահությունից, ոչ թե ինքնին գեներացվում քաղաքական իշխանության հանդեպ հանրության ուղիղ վերաբերմունքից։ Վստահության այդ ռեժիմը միաժամանակ նաև ծանր պարտության հոգեբանական խիտ նստված կողմբարոյական բեռը իրենց հերթին թույլ չեն տալիս քաղաքական ղեկավարությունը գործել առավել անկաշկանդ և էական կենտրոնացում ապահովել ներքին ու արտաքին հարցերի կառավարման արդյունավետության ուղղությամբ։ Պատային իրավիճակը ստեղծվել է ներսում, թե կառավարվում է դրսից, սա կարող է լինել առանձին խոսակցության առարկա, թեև դա ինքնին հուշ կարևոր խոսակցություն է, բայց բոլոր դեպքերում ակնառու է, որ պատի հաղթահարման լուծումները պետք է լինեն ներսում, եթե անգամ պատի կառավարման ղեկը կամ վահանակը դրսում է։ Որևէ լուծում հնարավոր չէ, եթե չի հաղթահարվում նպատակների, այնպես ասած, բացարձակությունը ու դիրքորոշումների բևեռացվածությունը։ Դա ներկայումս ոչ միայն չի հաղթահարվում, այլև ունի խորացման միտումներ։ Ավելի ու ավելի ակնառու է դառնում թերևս այն, որ Հայաստանի ներքաղաքական խորացող վիճակը չի կարող ավարտվել որևէ կողմի հաղթանակով կամ պարտությամբ։ Այդ վիճակը կարող է ավարտվել միայն Հայաստանի հաղթանակով, եթե հնարավոր լինի գալ դեպի արտահերթ ընտրություն տանող ճանապարհային քարտեզի շուրջ քաղաքական համընդհանուր կամ գերակա համաձայնության, կամ էլ Հայաստանի պարտությամբ, եթե այդ համաձայնության հեռանկարը ձգվում է և խորանում է բևեռաց։ Ըստ ամենայնի, այդ ուղղությամբ է աշխատանք սկսել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, որը նախորդ օրերին հանդիպել էր նախկին երկու նախագահներին՝ Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչայանին, իսկ դեկտեմբերի 11-ին արժե նախագահ Արարատ Միրզոյանին։ Կա այդպիսի հաջորդականության առումով պատճառ հետևանքային կապ, և արդյոք Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչայանի հետ հանդիպումների արդյունքում ուրվագծվել կամ ուրվագծվում է դիրքավորումների և իրադարձությունների հետագա ընթացքի վերաբերյալ նոր մոտեցում կամ մոդել, որը ներկայացվել է խորհրդարանի նախագահին։ Ընդ որում թերևս դետալ է, սակայն ուշագրավ այն, որ Արմեն Սարգսյանը ինքն է այցելել խորհրդարան։ Ինչ իրավիճակ է Սյունիքի Դավիթ Բեկ գյուղում։ Սյունիքի մարզի սահմանամերձ Դավիթ Բեկ համայնքում կյանքը բնականոն շարունակվում է։ Համայնքի ղեկավար Բենյամին Պողոսյանը լրագիր կետեմի հետ զրույցում ասաց, որ խուճապային տրամադրություններ չկան համայնքում ու սահմանին։ Նշենք, որ պատերազմի օրերին Դավիթ Բեկը թշնամու կողմից հետակոծված համայնքներից է։ Դավիթ Բեկը խոշորացված Կապան համայնքի կազմում է։ Թշնամին սահմանից մոտ 1.5 կիլոմետր հեռավորության վրա է։ Բայց դա այսօրվանից չէ, Ադրբեջանը իր սահմանն ունի, մենք էլ մեր։ Մեր հողերից ոչ մի կտոր չի մնացել այն կողմում, մենք մեր դիրքերում ենք, մեր պետական սահմանը չի խախտվել Ադրբեջանի կողմից, ադրբեջանցիները իրենց դիրքերում են, առաջ խաղացում ու հետ խաղացում չկա, մեր տղերքը իրենց պոստերում են, 5-րդ բանակային կորպուսը այնտեղ է, ասաց համայնքի ղեկավարը։ Սյունիքի մարզի Արավուս համայնքի տարածքում օրերս ադրբեջանական ուժերը առաջ էին եկել։ Դավիթ Բեկի գյուղապետը ասում է, որ իրենց գյուղի տարածքում իրավիճակը հանգիստ է, կրակոցներ ու առաջխաղացում չկա։ Պողոսյանի խոսքով գյուղացիները չեն գնացել, մնացել են գյուղում, իսկ ովքեր լքել էին գյուղը պատերազմի օրերին, վերադարձել են, սովորական իրենց առօրյա կյանքով ապրում են։ Մարդիկ իհարկե այսքանից հետո տրամադրությունները ոնց պետք է լինի։ Մինչև նոյեմբերի 9 կանայք և երեխաները դուրս էին բերվել գյուղից, բայց հիմա այստեղ են, հետ են եկել։ Այս պահին դպրոցը բաց է, երեխաները դպրոց են գնում, գյուղացիներն էլ իրենց առօրյա կյանքով ապրում են, նշեց նա։ Այդուհանդերձ համայնքի ղեկավարը չի բացառում, որ արտագաղթ կարող է լինել գյուղից, ինչպես են շարունակելու ապրել հետագայում։ Համայնքի ղեկավարը ասում է, կապրենք, կտեսնենք։ Այս պահին չեմ կարող ասել, թե ինչ կլինի, թող սահմանները ճշտեն, դրանից հետո կերևա, ասաց նա։ Բենյամին Պողոսյանը կարևոր խնդիր է համարում սահմանների ճշգրտման հարցերը։ Հիմա GPS-ով են առաջնորդվում, բայց 1985-86 թվականներին սահման են ճշգրտել, մի հատ էլ 1935-36 թվերին են ճշգրտել։ Հիմա ո՞ր սահմանով են իրենք ճշգրտելու։ Հետո սահմանը ճշգրտելուց պետական մարմիններից պետք է մարդ լինի, որ գա խոսի։ Ես գիտեմ, որն է ճիշտը, բայց եթե թուրքը ասի հետ գնա,
Ես ոնց կարամ ճշտեմ, պետական մակարդակով է այդ հարցը։ Թող գնան, պետական մակարդակով լուծեն, ասաց համայնքի ղեկավարը։